Վասիլ, հիմա Քյասարով գիտենք, որ Գալոյանին խփել են, բայց ով ա խփել, էդ հարցական ա։ Էդ ինչի նկատի ունես։ Նկատի չունեմ, պրյամոյ ասում եմ քեզ։ Էս ամեն ինչի ուպուշեննին քոնն ա։ Դու էնքան դապուստիտ ես արել, որ քաղաքում բեսպրեդել ա տիրում։ Ինչ բեսպրեդել։ Էն բեսպրեդելը, որ ջահելները մեծ ու փոքր չեն ճանաչում։ Նորմալ աղջկան քիչ չեն տարբերում։ Ու այսօրվա դրությամբ կոմերսանտները գյուղերի հետ հավասար թեմաների մեջ են։ Զորապ, հիմա ինչ որ դու ասում ես, սխոդկա եմ հավաքելու ու կռուգի մեջ ամեն խոսքիդ համար պատասխան ես տալու։ Վասիլ, էդ դու ասիր, որ սխոդկա ես հավաքելու։ Ու ամեն մի խոսքը իմ կռուգի մեջ ես կասեմ։